Շարունակենք վանացայնեն մեր հաղորդումը հարկերի ընդդիմներ եւ ագնդիմներ։ Եթե նոր գմիանակ վանացայնի թիմադետրի էջով, մենք կնշենք կիներու միջազգային օրը եւ վանացայնի ստուդիոները ներս մեծ ուրախությամբ կյուրընկալենք նախկին նախարարուհի Դիգին Վարդինե Օհանյան Քևորքյան եւ չմոռնանք իջարած կխոսենք, որովհետեւ հիմա եթե գտիդեիք մենք կխոսենք թայթլներու մասին, թե որ մեկը ամենահարազատ կթվի նաեւ անշուշտ Վարդոնց Կետրոնի դնորենուհի եւ երկու զավակի մայր, կսեիք, որ մայր լալը, մայր դիտրոս, այսպես ձեզի համար ամենահարազատը գտվի լալ, և բարի լույս։ Բարի լույս ձեր բոլորին, շնորհակալ եմ, բարի լույս, ուրախ եմ ես անգամևս ձեր հետ գտնվելու վանացայնի ընտանիքի հետ, կմաղթեմ բոլորին այսօր լա դակուկ, ուրախ և խաղաղ օրմ ունենան, և կշնորհավորեմ դիգինները աշխարի մեջ ուր որ ալ գտնվին, բայց նամանավանդ հայ գինը։ Շատ լավ, մենք ալ մեր գարկին գմիանանք ձեզի անշուշտ, ասենք որ սերնը նախցերու շատության անցնենք, որ մենք այսօր երկու հյուր պիտի ունենայինք, մետր Թալինը մեզի հետ պիտի ըլլար, դամքի անգախ պատճառներով ընտանեկան հարցում ունեցավ և չգրծավ մեզի հետ ըլլալ, մենք իր դոննալ գշնուավորենք և բոլոր գիներուն դոնը, քիչ հետ կնալ ժամը ինու գեսեն, ետ հերացայնով մեզի պիտի միանա դոկտոր Թամար Կաբակյան Հաշողլյան։ Առաջին հերթին բնականաբար այս դոնին իմաստին անդրադառնանք երևի Դիգին Վարդի, որ ինչ կնշանակե գիներու միջազգային օր, և արդյոք դարվե դարի կփոխվի իմաստը։ Գարժե անդրադառնալ գիներու միջազգային օր ինչ կնշանակե, գիտեք, քիչ մը անհատական յուրաքանչյուրը իր բացադրությունը կգրնա ունենա այս օրվա, անսնաբես ինձ համար այս օրը անգամ ևս նախ իրար շնորհավորելու իբրև գիներ, և ոչ միան իբրև գիներ, իբրև մեզի մասնագից այր դղամարդիկ, որոնք շատ կարևոր թերագադարություն ունեցած են գիներու ուժեղացման և իրենց իրավունքներու ձեռքբերման, այս մեկը կարևոր է ասել, գիները առանցին պիտի չգրնային այսօր դիրաբետել այս կան իրավունքներու, եթե իրենց կողքին չունենային այր մարդիկ, որոնք իսկապես կհավատային գիներու կարողության և իրենց իրավունքներուն։ Այսօր ուրախանալու և հպարտանալու օրը է ասելու համար, որ գիները ամեն օր ավելի գուժեղանան, ամեն օր սկիզ առած դարիներ առաջ, ես գրնամ ասել 20-րդ դարին նույնիսկ առաջ, գիտեք, այդ գաշկանդումները ազատագրվելու պայքարի այսօր դոնագադարությունն է, և ավելի կարևորը ինձ համար անգամ ևս վերանորոգելու այն հանձնարությունը գիներու արժեքներու և իրավունքներու ձեռքբերման, որտեղ դակավին կհավատամ, որ ունենք երկար ճամփա, բայց ինձ համար անսնաբես կարևոր է այդ ճամփան լա հավասարակշռված, լա առաջնահերթությունները ճշտված և չշեղիլ գիներու իրավունքներու ձեռքբերման պայքարը, չշեղել, և այսօր շատ պայքարներ կան, որ գրնա ալլալ մեզ շատերու համար հասկանալի է, իսկ մեզ շատերու համար այլանդակ պայքարներ գրնան ալլալ, այդ պայքարներուն հետ առնչված չշեղի գիներու իրավունքներու պայքար և թատը։ Այո, հիմա պիտի անդրադառնանք, որ լավ բանը ասիք, ճիշտ բանը, որ ամեն մարդու համար այսօր գիներու միջազգային օրը դեսակմը իմաստ ունի, ձեզի համար ձեր ցանկի մեջ կրնալը տարբեր իմաստ ունի, իմ ցանկիս մեջ տարբեր իմաստ ունի, այսօր օրը ն է գարձեմ, որ վերհիշելու այսպես նաև ցանկի պայմանները, ցանկի ձերբերումները, հաղթանակները, երբեմն բարդությունները, երբեմն ցավերը, այնինչ որ ապրած ենք մենք իբրև գին լա ադիգա շրջաբադի, իբրև ոչ արդար մոտեցում, լա ադիգա գրնա լալ ընտանիքի անդամներու կողմը որոշ արդար, ոչ արդար վերաբերմունք, նաև բաներ, որոնք պատահած են մեր ցանկի մեջ պարզապես, հատկապես որովհետև գին ենք, ոչ թե որ մենք մեր առօրյա ցանկի մեջ ամեն օր ունինք ադիգա, չէ, բայց գան ամեն գնոջ ցանկի մեջ գա հանգրվան մը, պայման մը, թեպք մը, որ գխորհրդանշե իր գացությունը, այն այսինքն այնպիսի ձևով ներկայացված իր գացությունը, արդար դիմացը պատասխան, ոչ արդար պատասխանը ստացած է, այսինքն արդարությամբ չեմ վարված հետը։ Իսկ ինչ կվերապերի դոնի, այս տարվան նաև գիտեք թեման ընդհանուր այսպես խորակի իբրև դրած են aspire inclusive, այսինքն ներշնչել և ներշնչել հատկապես ներարող, ներարող ըլլալ, ներարող կնշանակե տարբեր բան կնշանակե, դրնա նշանակել ներարող, իմ դրամապահությամբ կհասկանամ գինը ներարել բոլոր մարզերը, ներս քաչալերել և նաև ներշնչել, որ գիները հասկնան, որ իրենք ալ պետք է ներարված լան ամեն տեսակ կրնալալ կորձի, թեպքի պայմաններումը։ Ձեզի համար այս նախատասությունը ինչ կնշանակե, aspire inclusivity։ Գիտեք,
Inclusivitatea masin xoselen arăcete hisheng himnagan yerek bahanchkneri yev gedere incheyin gineru iravunknaru tserkmerman at sharjuma vor yegav 1909 tavaganin skasazer ange arach 1848-in skasazer arte New York-i mech himnagan yerek gedere khagakatsiyagan iravunk engerayin iravunk yev gronagan azadutyunner paregarkumner ais yerek marzeren ners anordak anshush himnagan mech kvergel vor de gineger kvergel Անշուշտ որովհետև աշխատավորներու իրավունքներու շարժումներ արդեն իսկ սկսած էին եւ այդ շարժումներուն գողքեն եւ ընդմեջ են գիներու իրավունքներու շարժումները եւս սկսան եւ ամենակարևոր բանջները մեկը քվեարգելու ընդրվելու եւ ընդրելու իրավունքներ եւ անշուշտ աշխատանքի պայմաններու բարելավումներ փոփոխություններ ինչպես գրնար հավասար լալ դրամարտում պես որովհետեւ գիտեինք որ այն թվականներուն եւ անգե Ճիշտ միշտ պատմական ցեվով գինը հավասար թերագադարություն ունեցած է թե ընտանիքեն ներս եւ թե ընտանիքեն դուրս միշտ աշխատած է նույնիսկ երբ որ մենք ասենք նախքան industrial society-ներ ունենալու երբ որ agricultural society-ներ էինք հոն եւս գինը մեծ թերագադարություն ուներ առ մարդուն հետ ուրեմն այս շարժումներու ընդմեջ էներ որ սկսան իրենք իրենց իրավունքները պահանջել այսօր մենք ասած ենք inclusivity-ի ասելու համար որ գինը պետք է ներառվի ամեն մարզերեն ներս գինը պետք է ներառվի ներառված լա իր իրավունքները եւ ինքը մեծ թերագադարությունը ներառելու ուրիշներ որոնք եւս այսօր հասած չեն իրենց բոլոր իրավունքներուն ես միտեմ որ կարևոր է այս մեկը բայց պետք է խոսենք առաջնահերթությունների մասին հիմա անդոր պիտիքանք արդեն հիմնական փորձեցի բերել այն նույնը այնպեսի ձևով մոտեցնել որ հասնենք այսօրվա թեմային այսինքն այսօր երբ որ գխոսենք գիներու միջազգային օր ինչպեսի իրավունքներու մասին ուզեմ նախ ծեր գետրոնոցումը մեկ հատ ընդանուր լա իդ կամ պայման դիպանանի եւ հայ գնոջ պիտի անդրադառնանք որովհետեւ դուրս սփամնե գիներու միջազգային օրը հոսփամնե գիներու միջազգային օրը մեր իրա որովհետեւ մենք եթե պիտի խոսենք հայ գնոջ մասին ադի առանցին թեմայում է այո առանցին որովհետեւ մենք 1918-ի մեկ վերարգելու իրավունքը ստացած են հատ թվականին իվեր հայանի մեջ լիբանանցի գինը 1952-ին ավելի այսինքն հայ ժողովուրդը շատ ավելի առաջ մեզի դված է ներուն դված է քվեարգելու իրավունքը իբանանը շատ ավելի ուշ։ Լավ, եկեք այդ հոն հասնենք, որ ինչ է այսօրվան մեր թեման, այսինքն ինչ կնշանակի գիներու միջազգը, ինչ իրավունքներու մասին կխոսենք։ Պետք է նախ անդրադառնալ, որ գիտեք գիները ընդհանրացուր։ Գիները ընդհանրապես ներողջ են։ Զորացուր ասել գուզեմ։ Այո։ Այ, ռամմեցեք։ Ուրեմն պետք է անդրադառնալ, որ գիտեք, ընդհանրապես երբ որ բادرազները գլան եւ գտեսնենք այսօր աշխարհի մեջ դարբեր շրջաններում մեջ բادرազներ կա։ Եթե անդրադառնանք ամենաշատ ով գվնասվի այսօր բادرազներին, երեխաները եւ գիները ընդհանրապես ամենաշատ վնասվողները գլան։ Եթե անդրադառնանք ասենք բժշկության եւ հիվանդություններու բարեկաներուն գտեսնենք, որ մեծ թիվով գիները այսօր զոհեր կգրնան ըլլալ նաև ինչպես երեխաները անոր համար United Nations-ի գիտեք sustainable development SDG-ներու գոլերը որ 17-ը գոլեր ունին թիվ 3 նպատակներ թիվ 3 թիվ 4 եւ թիվ 5 նպատակները որոնք կխոսին գրթության եւ ուսումի մասին հավասար իրավունքներ ունենալու ուսման հավասար իրավունքներ ունենալու եւ inclusive ուսման իրավունքներ մասին կխոսին իսկ երկրորդ health առողջապահության բոլոր պայմանները եւ մարզերներս նորեն հավասար ստանալու այդ բոլոր սպասարկությունները եւ երրորդը աշխատանքային բոլոր իրենց իրավունքները եւ սերային իրավահաս հավասարությունները gender equity եւ equality մասին խոսում։ Դարբեր բաներ են gender equity եւ equality-ն դարբեր բաներ են։ Եվ որ այս բոլոր գեդերու մասին կանդրադառնանք, հոն գտեսնենք դակավին շատ աշխատանք կա ալալիկ, երբ խոսենք մենք գիներու իրավունքներու ցերբերման մասին։ Այսօր աշխատանքը ես կգրնամ արժևորել եւ ասել դարբեր կավարներու մեջ իսկապես հսկայական աշխատանք կդարվի, բայց թե այդ աշխատանքը բավարար է, կգարձեմ ոչ, դա գավին շատ աշխատանք ունենք տանելու, ինչպես ասենք յուրաքանչյուր երկիր
տարբեր ձևով աշխատանք կդարվի, եթե մենք ուզենք անդրադառնալ արաբական աշխարհի եւ թերևս լիբանանի, պիտի տեսնենք, որ այսօր գիները ինչպես ամենտեղ քաղաքացիական իրավունքներ գուզեն, գուզեն քաղաքական մասնակցության հավասար մասնագիտ դառնալ այլ մարդու հետ, ունենալ հավասար իրավունքներ, ունենալ նաեւ, գիտեք, իրենց ներդրումով որոշում գայեցնելու Եվ որոշելու իրավունքը, որովհետև գահավադան, որ պատմությունը արդեն իսկ վգայե եւ փաստած է, որ գիները իսկապես ունեցած են յուրահատուկ թերակատարություն, ինչ կվերաբերի քաղաքական կամ տարբեր ձիրաններ, գրթական եւ ուսումնական, ինչպես որ գիտենք, առաջ գինը միայն իր բոլոր գիտելիքները կամ իր բոլոր կարողությունները մտային, ընկերային, հոգեբանական, այդ բոլորը գոգտվեին իր նեղ եւ փոքր ընտանիքը, բայց գիներու ուժեղացման շարժում են ետք, սկսավ բոլոր հավաքականությունը օգտվել գիներու այս կարողություններեն, սկսավ գինը միայն գերդելու իր ընտանիք եւ իր զավակները գերդելեն անտին, սկսավ գերդել ամբողջ սերունդներ, երբ ինք այսօր գտասավանտե իբրև ուսուցչուհի դպրոցներս կամ համալսարաններներս, իբրև տասախոս կարողությունը ունի mass opinion-ը շեյփանելու, այսինքն հավաքական մտածելակերպը ստեղծելու եւ ուղղելու եւ ուղղություն դալու եւ ուղղություն դալու եւ ուղղելու, այս մեկը շատ կարեւոր է, երբ խոսենք գիներու թերագադարության մասին, տարբեր ձիրերներ, տարբեր մարզերներ, գտեսնենք բժշկական մարզ, ճարտարապետական, գիտական, ուսումնական, իրավաբանական, ամեն տես, ամեն մարզերներ։ Եվ այսօր Լիբանանի հետ կապը քչարած, որ գսեիք միտքսինգա այդ ամեն դարյաս թեմայի մասին խոսին, լիբանանցի գիտե դագավին քաղաքացիություն չի կրնար դալ իր զավակները։ Ճիշտ է։ Այսինքն լիբանանյան խնդիրը մենք կդագով գսենք քչարած Վարդանին գսեր, Վարդանը գսեր, որ ինչ իրավունքներով մասին, ամեն ինչ ունիք, ամեն ինչ ունիք, հիմնականի մեջ գիտես, չէ՞, մենք չենք կրնար քաղաքացիություն դալ մեր զավակներուն։ Այստեղ հարցում մի դարձ, ամեն դարի նույնը կհարցնենք, որ արդյոք դագավին իրավունքներ կա որ շարի։ Արդյոք չէ, Վարդան, շատ կան իրավունքներ դակավին, նաև հարցը կվերապերի ետքը նաև տրամագան խնդիրներ ու Լիբանանի մեջ աթիմա Երանի մետրը մեզի հետ լարտ տնտեսական ուժեղացման, անգախ լալու դնդեսության, ոչ չենք կրնա Լիբանանի մեջ, չի գա դիգա անգախ լալու եւ խոսինք դերևս ճիշտ բառը ասեմ, դնդեսական անկախությունն է, բայց նույն ժամանակ անկերենը ասեք, որ գտնալը ապես կտարվի, այսինքն ժառանգելու իրավունքը, այո, սեփականության իրավունքը, ամուսնալուծության հավասար իրավունքներ, զավակներու խնամակալության իրավունքը, այսոնք բոլորը կարևոր իրավունքներ են, որոնք դագավի մենք բայկար ունենք դանելու, որ հավասար իրավունքներ ունենանք այր մարդուպես, եթե որ գսենք ամուսնության, ամուսնալուծման, սեփականության, իրավապանական, զավակներու խնամակալության, գիտեք, դագավին շատ մահամայքներու մեջ գիները նույնիսկ մեծ դժվարություններով առջև են իրենց զավակներու խնամակալություն իրավունքը ստանալու, երբ ամուսնալուծության գտիմեն։ Խոսենք child custody-ի մասին, այսինքն որ գամուսնալուծվին խնամակ, այսինքն երկու ծնողներեն մեկը պետք է խնամակալությունը ստանցնի, իսկ երկրորդ եթե դղամարդը ստանցեց, գինը շփոթապարի հավասար, հավասար գարկ մահամայքներ ու մեջ, այո, իրավունքը գարկ մահամայքներ, ճիշտ, դագավին իրավունքը չունի գինը ամուսնալուծության բարակային իր զավակներուն խնամակալության իրավունքը ստանցնելու, եւ այս մեկը օրինակի համար դագավին շատ կարեւոր գետ մնել իրավունքն է, դանուխ ամուսնության մասին 16-17 տարեկան են բսակելու մասին, գդարբերի շատ, գդարբերի երկրե երկիր, համայնքի համայնք, դագավին շատ դնելիք կա անշուշտ բնականաբար, բայց ինչպես ասենք, մենք եթե պիտի խոսենք իբրև հայգին, դագավին շատ սելիկներ ունենք։ Այո, մենք խոսենք այդ օր մասին, հայ գնոջ մասին, պիտի խնդրեմ, որ մենք կապվինք Դիգին Թամարին, դոկտոր Թամար Կաբակյան Հաշվոլյանին փոխանցեք, որպեսի հերացային ունենք եւ հերացայնով միանանք։ Մինչ այդ ասենք, որ երբ որ գիներու միջազգային օր գխոսիկ, նաեւ գին գնոջ հանդեպ ունեցած նաեւ այդ վերաբերմունքի մասին անպայման ամեն դարի գսիրեմ, գփափակիմ անդրադառնալ, որովհետեւ երբ որ հիմա այս տարուս մենք ամեն դեղ գինը գտեսնենք, գինը դոնորենուհի է, գինը բժշկուհի է, գինը հիվանդաբահը լալ է, բոլոր մարզերում է, բոլոր մարզերում է, ճարտարապետ է, իր գրասենյակը ունի, դղամարդու գողքին իր խոսքը ունի, բայց գիները իրարու հանդեպ նաև այդ վերաբերմունքին եթե պիտի անդրադառնանք, որքանով գհավադակ դինին վարձի, որ
naev menk e for woman empowerment-ի մասին գխոսինք, մենք գիներս իրարու պետք է այդ ուժը տանք եւ չսպասենք որ դղամարդը այդ այսինքն նեցուգը, այո, պետք ունենք, ոչ թե որ դղամարդն ալ իր գարկին մեզի պիտի դա այդ նեցուգը եւ նաեւ ուժը պիտի դա եւ արիթը պիտի դա, որպեսզի մենք փայլինք եւ երևնանք, բայց միևնույն ժամանակ գիներս նաեւ իրարու հետ այդ հարաբերությունը պետք է այնքան ամուր ըլա, որ նաեւ մենք ոչ թե վախնանք, ոչ թե թիմացինի այդ առողջ մրցակցության մտնոլորտը ստեղծվի, որ իրարու ուժ տանք, մենք իրարու պետք ունենք ի վերջո, չէ՞։ Երբ որ խոսենք գնոջ իրավունքներու շարժումը ինչպես է սկսավ, հոնգը դեսնենք մեծ թիվով գիներ ինչպես գրցան նեցուկ գնալ իրար, որպեսզի կարողանան իրենց իրավունքները ձերբերում ունենալ, իրենց իրավունքներու գարելի չէ այսօր գինը առանցին ինչպես ասի կարողանա իր իրավունքներուն հասնել առանց նեցուկի լա գինի կամ այր մարդու կողմը, բայց այո, աս կարևոր այս թեման եւ մենք ամեն տարի կանդրադառնանք այս թեմային, ուրի եւ միասինալ խոսած ենք ասիքի մասին։ Գիտեք, ես չեմ ուզեր to generalize, ասել որ դժվարություններ կան, թե ընդհանրապես բավական նեցուկ ենք մենք իրար, ես կուզեմ միշտ թրական բաժինը դեսել եւ ասել որ այո, մեծ չափով գիները նեցուկ են իրար, գիները նեցուկ են իրար իրավունքներուն եւ իրար հաջողություններուն, այո, անհատական պատճառներով երբեմն եւ դերևս երբեմն հասկանալի եւ ոչ հասկանալի պատճառներով, ես կսեմ հասկանալի, որովհետեւ գիտեք, պետք է վերլուծենք ընկերային թերթա պատճառները, պետք է վերլուծենք անհատական հոգեբանական պատճառները, պետք է տասրագությունը պետք է վերլուծենք եւ դեսենք ինչու երբեմն գիները այնքան վտանգված սկսան ինքնին, որ երբեմն ոչ թե միան վտանգված սկսան այր մարդու կողմը, այլ այնքան վտանգված սկսան եւ անապահովության սկացում ունենան, որ կգարձեն նույնիսկ իրենց գին բարեկամը կամ իրենց գին մասնագիտը այդ իրավունքներուն հետ մասնագիտը գրնա նաեւ վտանգ ներգայանալ կամ հանդիսանալ իր հարաշացումին եւ գարձես այդպես գորոշե առանցին աշխատել, առանց հավատալու հավաքական աշխատանքի ուժին եւ արդյունքին։ Շատ լավ։ Մեզի միացավ դոկտոր Թամար Քաբաքյան Հաշողլյան, Փարիլույս։ Փարիլույս, ինչպես եք։ Շատ լավ, դոկտոր Թամար, շնորհակալ ենք, որ միացաք մեզի եւ Ցեզի համար այս նախ ձեր տոնը շնորհավոր, եւ ծեր ցեզի համար այս տոնը նախ ինչ կխորհրդանշե։ Տոնը պետք է ասել, որ համաշխարհային շարժում մնա եւ այդ աշխատանքը դնե, որ բոլոր հարթակներու վրա փորձե ուշացությունը դարձնել գիներու իրավունքներուն մասին խոսվի, բայց ամենը կարևորը խոսքեն անցին աշխատանքի մը, դարձեր բնակավարներներ, որովհետեւ գիները իրենց արտար, ասեմ, ոչ թե հավասար, արտար իրավունքները եւ թերը ունենան հասարակության մեջ։ Եվ այդ բնակավարները ընկերային են, քաղաքական են, տնտեսական են, մշակութային են, եւ այս բոլորը կօգնի այս տեսակի, ասենք, օրեր, դոներ, միջազգային հարտակներու վրա խոսով, որ հարաճ խաղացք մը ստեղծենք այս բոլոր բնակավարները ներ, որպեսզի ներառվի գինը եւ իր արտար թերը սկսի խաղալ, թե շատ աշխատանք կանելի կոն ամեն մեր։ Այո, վստահաբար։ Այո, եւ արիթ է, որ նաեւ ոչ թե միայն իրավունքներու մասին խոսենք, բայց նաեւ լուսարձակի տակ տնենք գիներու իրագործումները, դարբեր, նաեւ դարբեր մարզերեն ներ, դարբեր բնակավարներեն ներ, որովհետև պետք է ռոլ մոդելներ տեսնել, գիտես, ուշացությամբ դարձնենք հասարակությունը, որ գինը ունի այդ կարողությունը ամեն մարզերեն ներս, այդ մասին խոսվի եւ ներդրումներ լինան օրենքներու փոփոխություն, իրավունքներու ապահովելու համար, ընկերային լինան, քաղաքական լինան հասարակության մեջ, այդ մոդեցումը եւ մտածելակերպը, ասենք, փոխելու, ստեղծելու և ընդունելի դարձնելու, որ գիները իրենց արտար դեղը գրավեն հասարակության մեջ, և չսահմանապակվին ընկերության ստեղծած սահմանապակված թերին, որ գիներուն թերված է։ Եվ մեր հասարակության մեջ քիչ մի եթե միջազգային են, պիտի մոդենանք մեր, ասենք, ավելի հասարակություններուն, ոնգը դեսնենք, որ ընդհանրապես գինը գսահմանվի իպր մայր, իպր գին, գողագից, քույր, աղջիկ, եւ ոսկ դեսնես, որ այդ սահմանումը միշտ կլա հարաբերաբար դղամարդումը,
ինքը գինն է դրամարտումը, ինքը գողագիցն է եւ այլն, ինքը քույրն է դրամարտումը, աղջիկն է դրամարտումը, չենք սահմաներ գինի իր կարողականություններում մեջ իբր անկախ անհատ էակ։ Նույն մոդեցում անպայման նաեւ չենք տեսներ դրամարտոց անտեք, չէ, այդպես չենք սահմաններ դրամարտիկ ընդառաջ գիներու մասին որ այդպես խոսենք։ Ուրեմն ընկերային սահմանումներ կան, դժվարություններ կան, որոնք նաեւ դպխին դամ գստերձեն ընկերության ագնգալած այդ թերը կնգա, ինչպես նաև դղամարդու։ Այս տարի նաև գուզեմ ասել, որ շեշտ գտերգի միջազգային այդ թեմային դնդեսական ներդրումներում վրա, որովհետև 2020-ի վեր աշխարի մեջ դիմակրաված դնդեսական դակնաբը շատ ձանր ազդեցություն ունեցած է գիներու վրա, համեմատաբար ավելի, քան դղամարդուց վրա։ Մանավանդ եթե նկատի առնենք, որ դնդեսական համակարգերը, որոնք ունենք, որ գրքեր իշխեն մեր երկիրներում մեջ, ցախողեցան, չգրցան ապահովել և պաշտպանել գիներու իրավունքները, բայց նաև ասենք առողջությունը, well-being-ը ընդհանուր առմամբ։ Եվ այս բոլորը կարևոր է լուսացագիտեք դա առնվի այսպես օրերու ընթացքում։ Շատ լավ։ Դոկտոր Սամարքի ծեր խոսքի մեջ շատ կարևոր բառը կորցածեցիք role model-ի մասին, այսինքն այն օրինակ, այն անձը, որ պիտի դառնա օրինակ, վաղվան հայ գինը պատրաստելու, վաղվան սերունդները գերդելու։ Այսօր եթե այսպես ծեր սահմանումով դուք ցեզի համար ինչ կնշանակե այսօրվան հայ գինը ով է եւ ինչպես կգրնա իսկապես սերունդներու role model-ը դառնալ, օրինակը դառնալ։ Մեկ տեսակի մեջ չեմ ուզեր սահմանել, որտեվ կշարմանապագենք շատ, ինքը իր ամբողջ ասենք ներդրումներով, իր անհատականությամբ բոլոր մարզերը ներս հայ գինը պետք է իր դեղը ունենա, եւ բարելավում կտեսնենք տարիներ ընթացքին, չէ՞, միշտ կտեսնենք, որ քրական բարելավում կա, բայց իմ կարծիքով թանթաղ է, նաեւ պետք է ընդունիմ, որ ավելի լավ է թանթաղը լա եւ հաստատ լա եւ ճիշտ լա, եւ այդ մեկը շատ կարևոր է։ Բայց նաև ես կուզեմ քիչ մը չսահմանենք գինը մեկ տեսակ գինով։ Ընդհանրապես մեր իրականության մեջ մեր փորձը խոսենք հայ գնոջ մասին, անպայման գսենք մայրե քույրե գողագից է, քիչ առաջ խոսեի այդ մասին։ Այո, այդ բոլորն է, եւ նաեւ օրինակ բարեր գործածենք ինչպես զոհաբերություն եւ այլն։ Շատ լավ է, այս բոլորը շատ լավ հատկություններ են, բայց նորեն ընկերային սահմանապակ սահմանում մնե։ Եվ այդ մեգը պետք է անպայման օրենքի գիներու մասին չխոսենք, ամեն անհատ իր կարելության մեջ իր մասնակիտացած կամ նաև ոչ մասնակիտացած կարելություններ ունի ամեն մարդ, պետք է իր ընկերության մեջ իր թերը խաղա ճիշտ ձևով։ Քիչ մնալ մեր ընկերության մեջ, ասենք մանավանդ լիպանանահայ մեր ընկերության մեջ, ես կուզեմ հարցի քիչ ավելի խորքը երթալ եւ դարբեր ակնոցով քիչ հարցի ցիտենք։ Եթե գրնամ օրինակ խոսիր քիչ մեր հասարակական աշխատանքի մասին եւ մեր գիներու ներդրումին, հայկեն դնգա լեկան հայկեն դա ներդրումի մասին։ Այո, այո, հրամեցեք դոկտոր Թամար։ Շատ կարեւոր է։ Այո, օրինակ մեր միություններու եւ մեր հասարակական գազմագերբություններու, քաղաքական գազմագերբություններու աշխատող մեծ ուժը ընդհանրապես, եթե չսենք նվազագույնը գեծը, երբեմն նույնիսկ արմը գազմագերբություններու գամյությունը մեջ մեծամասնությունը գին է այդ մարդուժը, բայց մենք այդ նույն պատկերը չենք տեսներ այդ միության կամ այդ գազմագերբության ղեկավար վարչություններուն կամ ղեկավարող մարմիններու մեջ։ Օրինակները շատ են, եկեղեցական մարմիններ, նակտաղականություններ, դպրոցներու ղեկավարող մարմիններ, քաղաքական մարմիններ, մանավանդ օրինակ չենք տեսներ ադենաբեդի պաշտոնով գիներու թերը, կրետիկ ուղություն չունի մեր իրականության մեջ, անշուշտ բացառությունները հարկելի են եւ գնահատելի։ Այո, այո, ուրեմն մենք գիտենք, որ ոչ մեկ նախաթերություն, եթե բիդինենք քաղաքական ընկերային ոչ մեկ բան, գիներու մարդու ժողովի ներդրումը շատ մեծ է, բայց որոշում գայացնող թերի մեջ պաշտոններու վրա գիները կբացակային մեր իրականության մեջ, պետք եղած չափով կպեչենոն գան անշուշտ, բայց պետք եղած չափով չեն։ Եվ այս օրինակ իրականությունը քիչ մը բարեփոխելու համար կոտայի հարցը գա, չէ՞, որ նաև գործադրվի ամենտեղ,
Բայց գրնալալ ծեվական ծեվով կործացրվի։ Բարձաբես որպեսի նվազագույն ներգայացության թիվի իրավունք կպաշտպանեն կիներուն, որ շատ լավ է և կարևոր է, բայց ունի անբադեհություն, որովհետև գտչանանք նվազագույն թիվը ապահովելու կիներու ներգայացության առանց մտածելու կարողություններու մասին, անհատական կարողություններու մասին։ Եվ ոչ նորենգուք ամ ռոլ մոդելի, որովհետև այս մեկը բացասական ասպետություն գրնա ունենալ ընկերության վրա, ժողովուրդը չի տեսներ գինը իբր գարող ղեկավար գին անհատ, կտեսնե թե անիկոտայի համար եկած է պարզապես հոն է ամբողջացնելու դեղա մարտոցմող ղեկավարվող մարմինը, եւ այս շատ կարեւոր է։ Ոչ մենք պետք է աշխատանք ունենք բոլորս միասին այս հասարակության մոդեցումը փոխելու, այս տեսակի մոդեցումը փոխելու գիներում ինձ։ Դոկտոր Թամար, չեք կարծել, որ այս ինչ-որ սիք հիմա, ասիկա իրականացնելու համար, որպեսի փոխենք այս, այսինքն այս զգացությունը փոխելու համար նաև գինը պետք է զարգանա, դպրոց երթա, համասարան երթա, քաղաքականացած միտք ունենա և հասկնա ինչ կնշանակե գինը, որովհետև դաստիարակությունը մեծ դեր ունի, ծնողները պիտի պատրաստեն իրենց ավակները, ինչպես որ դղամարդուն համար, այսինքն փոքրիկ, երբ որ փոքրիկ են դագավին, դղա ավագ ուրիշ տեսակ կտաստիարակվի, աղջիկ ավագ ուրիշ տեսակ կտաստիարակվի, չեք կարծե, որ ամեն ինչ դունենգուկա, բայց նաև մենք օրինակներ պիտի ստեղծենք հասարակության մեջ, դունեն անցին, մենք ալ մեր գարելին պիտի ենենք մեր միություններում մեջ, որտեղ հոնալ գլա տաստիարակությունը, չէ, այսինքն միան դունը չէ, դունը շատ կարևոր է ինչպես որսի, եւ անշուշտ ինչ որ կտեսնենք եւ ինչ որ խոսեցա այս մասին վիճակն է եւ հետևանքն է մեր հասարակության մեջ ամրապնդված, ասեմ, քիչ մը հայրապետական, ընկերային կարույցին, քիչ մը ստերեոտիպներուն, որոնց կհետևինք, քիչ մը կտեսնենք, որ այդ մեկը կփոխվի նոր սերունդի մոտ և այդ մեկը շատ լավ է, բայց ամեն գին, ինչ ալ լա դարի կպստիկ, մեծ, ինչ ալ ասենք, իր գյանքին ընտածքին անպայման գհանցիպի զադողության, պարզապես որովհետև գին է, օրինակները շատ են, քիչ առաջ կսեիր, մենք ինչպես կտաստիարակենք։ Օրինակ, երբ որ պիտի խոսենք ասպարեզի ընտրության բարակային, աշակերտական դարիներեն, աղջիկներուն ընտանավից կհանձնարարենք, ընտրել ասպարեզներ, օրինակ, իբր ծնող, իբր մոտիկ անձեր, ասպարեզը ընտրել, մասնակիտությունը ընտրել, որ թյուրինը լա ընտանիք կազմել, քեզի մտածե վաղ զավակներ պիտի ունենաս և մայր պիտի լս։ Այս նույն խրատը չենք տարդողոց, չենք կսեր, որ ուշացիր և երդղաց վաղը, եթե զավակներ ունենաս, պետք է հաշիվ ունես, որ ժամանակը իրեց տրամադրեց և ոչ թե ասպարեզիդ։ Եվ նորեն, տասարակության ծևմն է, տարբեր ընկերային ակնկալություններ են, գիներ են և դղամարդուցն է։ Օրինակ կտեսնենք, որ մեր թիվը, գիներու թիվը, իբր մասնակետներ, ըլա բժիշկ, ըլա գիտնական, ըլա, ինչ գիտնամ, տարբեր բնակավարներու մեջ կբարելավի, շատ լավ, շատ գեղեցիկ երևույթ։ Բայց նաև, ուրիշ եթե ակնոցով դիտենք, պիտի տեսնենք, որ, օրինակ մտամ, ես վերադառնալով բժշկության, վիրապուշ գիներու թիվը շատ քիչ է, գուրախանանք օտաչու գիներ ունինք, գիտնականներ ունինք, բայց նաև համեմատաբար տղամարդոց այդ ասպարեզներում մեջ իրենց թիվը քիչ է, պստիկ է, համեմատությունը պստիկ է։ Եվ ոս պիտի կանք հասարակության, որովհետև մեր հասարակությունը չի վստահ իր գիներուն այդ գործերուն մեջ, չի հավատար իրենց կարողության։ Եթե վիրապուշ գինը լավանապար, ավելի քիչ հիվանդներ պիտի ունենա, քան դղամարդ վիրապուշը, ոչ թե որովհետև անկարող է, բայց որովհետև գին է։ Քաղաքական կետի վրա, օրինակի համար, եթե գին մը աշխարհի ղեկավար պաշտոնի վրա, հասարակությունը գրնա, քիչ մը ասեմ, փաստացական դեսնել ղեկավարի հատկությունները, գրնան ասել, վա ինչ կան խիստ է, հանգիստ է, ինչ գիտնամ ինքնահավան է, բայց նույն վարվելագերը չեն ունենա դղամարդուն բարակային։ Եթե նույն ղեկավարի հատկությունները դղամարդը ունի, այդ մեկը լավ հատկություններ կտեսնեն, լավ ղեկավարի հատկություններ կտեսնեն, բայց կնգամոտ նինը չեն տեսնել։ Ուրեմն, այո, անպայման այս բոլորը տեսնել, կարևորը տեսնել է, և որ սկսենք տեսնել և հասկանալ, կսկսենք նաև աշխատել փոխելու համար այդ իրականությունները, ինչպես որ պետք է, անշուշտ աշխատանքը սերունդ է սերունդ պետք է անպայման շարունակվի։ Եվ ես կհավատամ, որ մենք ունենք մեծ ուժեր, մասնակիտացած, կամ նույնիսկ եթե չեն մասնակիտացած, կարելի է
ամենուն այդ մարդուժը գա գիներու մոտ, մենք այդ օր կաղութեն ես կխոսինք մարդուժի բագասի մասին, բայց մեծամասնությամբ այդ մարդուժը, որ գիներու մոտ գա մեր կաղութեն ես գանդեցենք, և պետք է այդ մեկը տեսնել, և պետք է մենք տեսնենք օրինակներ ցույց տանք մեր ապակա սերունդին գին ռեգավարներու, մեր միություններու մեջ, գին առաջնորդներու, մեր կազմակերպություններու մեջ, այս մեկը շատ կարևոր է, եւ այս մեկը մեր բարձրագույնն է հաջորդող սերունդներում։ Շնորհակալություն դոկտոր Թամար Վարդան, ըստ երևույթին հարցում ունի, արագ, այո։ Շատ արագ նախ Դոնը շնորհավոր, բարի լույս, Դոնը շնորհավոր, քիչ մարաշ դիգին Վարդինն ալ անցուց դեմը ունալ խոսեցար Քոթայի մասին, բայց արդյոք Քոթա տնել իբր օրենք քիչ մնալ բարդատրելու բանը չէ, այդիկա այլ ավելի լավ գլա դեղմը հասնի, որ իրավունքնիտ առնեք առանց բարդատրելու, առանց սենք ծևոմը, հա, բարդատրել է պարը, որովհետեր երբ Քոթա գտրվի, չէ, երբ Քոթա գտրվի, այսինքն ծևոմը կբարդատրվի, որ սենք թիվմ է պետք։ Ոն հասավ գարեվ ստերևույթի մի բարդատրես այլևս։ Իմ գարձիկովս կգարձեմ, որ ավելի լավ գլա իրավունքներուն հասնիլ ընտագարագը Քոթանալ անցնիլ, դեղմը հասնիլ, որ գինը Քոթան չէ, չի հարկեն ատ Քոթանալ Քոթանալ անցնին, սինգն միշտ կխոսի Քոթայի մեր, ամեն դեղ կաղաքական գյանքի և տուս, նույն նալ դիգին Վարդինային գարձիկը դարնեմ է դու։ Բայց նաև իրենց օրենքը դրնա գեղեցիկ լալ, Քոթայի օրենքը թուղթի վրա գեղեցիկ լալ, բայց երբ կուկաս գործածության, իր ինչպես կպացադրե, իր պատսոսական ձև ունի, որով է դեվ գործածության մեջ եթե միայն սենք այսպես բարձաբես ներգայացության իրավունքը ապահովելու համար, երբ որ բարձրացված կսկան, կամ փոխչացնե թիվը, նորեն միցեմ, այդ մարմիններու մեջ, ու որ դղամարդիկ որոշում կգայացնեն։ Եվ այս մեկը շատ կարևոր է, գինը հավասար չէ, հավասար միջոցեմ, արդար ծևով չմասնակցիր այդ մարմիններում մեջ։ Եվ ձեր շատ ճամպա ունի, Քոթան մինագը այդ մեկը իրավունքը պիտի չապահով է, գրնալը նաև սխալ գործածրվելով, սխալ օրինակներ մեջտեղ կան, և պետք է շատ ուշացիր լինել, իմ կարծիքը սա է։ Այո, շնորհակալություն դոկտոր Թամար, ձեր վերջին խոսքը այս արիտով, այսպես մաղթանք ինչ կպապակիք այս օրվան արիտով, և գիտեք քիչ առաջ կսենք, որ յուրականչյուրիս համար, յուրականչյուր գնոջ համար այս դոնը ծև մնե, այսինքն իրեն համար պամը կնշանակե, ուրիշին համար պամը կնշանակե, եթե այսպես պիտի փակեք ձեր բաժինը այս պարակային, ինչ ունի կսելիք ձեր տիտանգյունեն դիտված այս օրվան դոնը գնոջ միջազգային օրվան արիտով։ Այս դոնը աշխատող պանվոր գիներու վայքարի հետևանքով ստեղծված օր է, և այդ մեկը պետք չէ մորնանք, ընդհանրապես քիչ մի իմաստը կփոխվի դարիներու ընթացքին, ասենք դարբեր հարթակներու վրա, և գեղեցկության օր, գիներու օր, ծաղիկ նվիրելու օր, այս բոլորը քիչ մի կգործընցնեն փուն դոնին իմաստը, որ վայքարի աշխատող գիներու իրավունքի պայքարի հետևանքով ստեղծված օր է, այդ մեկը նշելու օր է։ Ուրեմն այս պայքարը պետք չէ միայն գիներու պայքարը լա, այս պայքարը բոլորին կպատկանի, այր թե գին, ով որ կհավատա, որ գինը կարող է և իրավունք ունի գտնվի ռեգավար ճիրքերու, որոշում կայացնող ճիրքերու վրա, պետք է ծերնազալ չնստի, և մեր բոլորին բարդականությունն է ամեն տեղ, ամեն արիտի լուրջը մնալ, աշխատանք տանին, որպեսի գիներու ներգայության պատկերը բարելավենք մանավանդ մեր հասարակության մեջ, մեր դիպանանահայ իրականության մեջ։ Սելյուն գնցիրներ, մեր զրուցագիցներ, դոկտոր Թամար Կաբակյան, Հաշոլյան, դոկտոր Թամար, շնորհավոր ձեր դոնը, հաջողություն կմաղթենք ձեր աշխատանքներու, շնորհակալ եք, որ ձեր ժամանակեն մեզի դրամատրեցիք այս զրույցի միանալու։ Ես ալ շնորհակալ եմ, բարի օր բոլորիդ կմաղթեմ։ Գշարունակենք մենք, այո, հարցումին, այո, հո մեկ միա, առակ արդեն ադրիտ, շատ լավ, շատ լավ, ես ուրիշ Վարդան, ես մասամբ կհասկանամ մտահոգությունը և հարցումը, և այո, իրավունք ունիս դեղմը ասելու համար, որ մենք այսօր կսահմանապահենք դերևս, երբ խոսինք Քոթայի մասին, որովհետև ինչու պետք է սահմանապահել գիներու ներգայացության թիվը,
թերևս ավելի ճիշտն է, պիտի ըլլա, որ այս օրգինը եւ այր մարդը իրենց զգարողություններու հիման վրա ստանցնեն ղեկավար դիրքեր եւ պատասխանատվություններ։ Բայց որովհետեւ, ինչպես ասենք, մեր հավաքականության մեջ եւ դակավին շատ մը ընկերություններու մեջ Դարբեր դարբեր բաճարներով, բաճարները շատ են, գրնանք շատ արագ մի քանիները, այսինքն մի քանի բաճարներով մասին խոսել, գիտեք ընդհանրապես եթե քաղաքական աշխատանքի մասին մի խոսենք, քաղաքական ներգաղթության մասին մի խոսենք, ընդհանրապես լիբարանի մեջ քաղաքական աշխատանքը hereditary, այսինքն ժառանգական աշխատանք եղած է, լա այր մարդու համար, ասենք մեծամասնությունը, բայց նա մարավանդ գին մը, եթե այսօր պիտի ստանցնե ղեկավար քաղաքական թիրք, այսօր պետք է, որ անպայման լա քաղաքական ընտանիքի մը ժառանգը, ուրեմն ասի բաճարները մեկն է, որ կստիպվի երբեմն քոթայի մասին խոսել, պարզապես որպեսզի սկսես ապահովել, բայց այո, բնավ երբեք անով պետք չէ բավարարել, որտեվ մյուս վտանգնալ գա, երբ որ քոթայի մասին խոսենք, այո, ուրեմն ինչպես կտեսնենք, ահա վասիկ վերջին երեսփոխանական ընդրություններու լիբանան մենք ունեցանք շուրջ մոտավորապես 7 գիներ, որոնք իբրև գին երեսփոխաններ ներգրավված են այսօր մեր պարլամանեն ներս։ Եվ այսօր եթե հավաքականության մեր պիտի ցկենք արժևորումը այս գիներուն դարած աշխատանքի եւ արդյունքները, ասես մեկը հավաքականության սեփականությունն է արժևորել եւ ասել, պիտի տեսնենք, որ նախ գիտեք շատ մեծ թիվով գիներ այսօր տեղնածուներ էին, կտեսնեք յուրաքանչյուր ցանգի մեջ ներառված էին իսկապես մեծ թիվով գիներ, բայց այսօր հավաքականությունը ինք իր ազատ կամքով եւ որոշումով դագավին պատրաստ չէր տեսնելու գիներ ղեկավար դիրքերու վրա, ուրեմն դագավին մենք շատ աշխատանք ունենք դանելու մեր հավաքականության մտայնության, հավաքականության եւ փոքր դարիքեն պիտի խոսեմ, իսկապես շատ կարեւոր է մեր դպրոցներում մեջ, մեր դասերագությունը, մեր միությունները, մեր գազմագերբությունը ներում մեջ դասերագել այնպես, ինչպես գրնանք հասնել այնպիսի հավաքականության, որ երբ գինը տեղնածու ներգայանա իր գարեղությունները ըլան չափանիշը արժևորելու, այն ժամանակ հավաքականությունը պատրաստ լա կվեարգելու եւ արժանի դեսնելու այդ գինը իբրև ղեկավար եւ որոշում գայացնելու թիրքի վրա։ Գիտեք, քիչ առաջ դոկտոր Թամարը գսել, որ դասերագության մեջ շփախտապար դակավի մենք աղջիկը տեսակ մը գտասցիարակենք, տղան տեսակ մը գտասցիարակենք, այս մտայնությունը դագավին գա, հիմա հին օրերու նման չենք, ինչուսուտ խոսինք, այդ օրերեն ելած ենք, այսօր մենք շատ մը ընտանիքներ, ես ալ գիտեմ, որ բզդիկներուն գսեն, դու աղջիկանա գսե, գրնաս ուզածը տնել, գրնաս կիտնականալ ըլլալ, գրնաս հանրաշարժի վարորդ ըլլալ, գրնաս օտոկար կշող ըլլալ, ուզածը տա, դե օտոկար կշող ալ գրնաս ըլլալ, չէ, գրնաս նաև ղեկավար ըլլալ, և գրնաս նույնիս նախակահ ըլլալ, այսինքն եթե Գիտես, որ մենք մեր ավանդական, եթե խոսենք, եւ բահբանողական ընկերությունների եւ հավաքականությունների մեջ, այո, այդպես է, բայց այսօր եթե մենք խոսենք, իսկապես կգարձեմ, որ դարբերը ուր մենք խոսենք, որ հավաքականության մասին խոսենք, մենք չենք կարնար ընդհանրացնել եւ ասել բոլոր հավաքականությունները, բոլոր community-ները, բոլոր մշակութային, ասենք, հասկացողությունները նույնն են, այդպես չէ, պետք է ճշտել, որ հավաքականության մասին մենք խոսենք, եթե Լիբանանի մասին մենք խոսենք եւ հետո մենք անդրադառնանք Լիբանանի հայության մասին, Լիբանանի մասին չէ, այսօր պետք է ասել, որ այո, թերևս տանտաղ, բայց տանտաղ է, բայց այսօր փոփոխություններ կան արժեքներու փոփոխություններ կան, մշակութային հասկացողության փոփոխություններ կան, եւ շատ կարեւոր աշխատանք մը գավոր գլա, գտեսնենք մեկ այդ շարժումը, որ այսօր թերագադարություններու սերային թերագադարություններու փոփոխություններ գա եւ գհարաճանա եւ գարաճարգվի ընտանիքներու մեջ եւ ընկերություններու մեջ, որ ասի ամբողջությամբ ինձ համար շատ կարեւոր թեմա է անդրադառնալ օրմը անոր հետևանքներու մասին, ավանդականը լավ է բահել, հոն ուր որ պետք է բահել, եւ ոչ թե ինչպես որ գխոսենք եւ գսենք, գիտեք, գինը միան դնդեսուհին պիտի ըլլա իր դունին, գինը միան խնամագալը պիտի ըլլա, դասյարակ պիտի ըլլա, այդպես չէ, բայց եւ այնպես գինը այսօր ունի հատկություններ, որ ամենան համստությամբ պիտի ասեմ, այր մարդը այդ հատկությունները չունի,
E ոչ թե որը դե մենք այդ մեկը գուզենք ասել, բայց այդ մեկի իրականությունը փաստված աստվածային ստեղծագործությունը այնպես մը ստեղծեց կինը, որ ունի հատկություններ, որ այր մարդը ճիշտ, բայց այսօր եթե զավակվերելու մասին մի խոսենք, նորեն գսեմ ամբողջությամբ ուրիշ թեմա է, այսօր արշավներ գդարվին, որոնք նույնիսկ ձնը ընտապերությունը եւ զավակ եւ գյանք բարգեւելու այդ կարողությունը գդրվի դարպեր դեսագի Ադի ուրիշ դուրսն է, ադի բարեպախտա բար հիմա առաջ ենք դել դեր ինչ կլա, այո։ Իմ պապակս է, որ գիներու իրավունքներու արշավը, հա, աշխատանքի արշավը չի գերբարապոխվի եւ այլանտակ ուրիշ հարցերու եւ արշավներու, ինչ որ հիմա դուրս է գլա չշերինք գիներու իրավունքներու սերբերման արշավեն, դուք մինչև հոս չարչարվեցանք, մինչև հոս հասցինք, մեզ համար թյուրին ճանապարհ չէր հոս հասնելի միջայլոց, հիմա գխոսին դղա դատակ կներեն քերդինքի եւ արյունի, այս սկանին դիրանանք, դակավին ճամփա ունին կդրենք, դակավին պիտի դիրանանք այլ իրավունքներու, երբ որ գշերիս նպատակ է, գգործնես պայքարի ուժդ եւ գետրոնացումդ, գհավադակ որ գիներու իրավունքները մարդկային իրավունքներ են։ Ես որովհետև այս մասի շատ գարտացած եմ, շատ ինձ համար այդպես է. Women's right is human right. Գիտեք, նախ պետք չէ դարբերություն ըլլա գիներու իրավունք եւ մարդկային իրավունք սկսելու համար։ Նախ ազ դոնը պետք չէ ըլլա սկսելու համար։ Հիմա եղա։ Այս դոնը կարևոր է, որքա, որտեվ ինչպես որ ասենք, այս դոնը ընկերվարական շարժումի, գողմեն աշխատավորներու իրավունքներու շարժումի Զոհ դված են իմիջայլոց, որպեսի ազդոնը ճշտվի, այսինքն զոհ, նահատակ դված են գիները։ Անորամար գսեմ, այս դոնը կարևոր դոն է, բայց այս դոնը ինչու կարևոր է, անգամ եւս վերանորոգելու մեր հանցնարությունը, այն բոլոր իրավունքներուն, որ մենք այսօր գուզենք ցերկ բերել, որ դակավին բավական երկար ճամփա ունենք կտրելու, կրնալալ մենք շատ բաներ չգրնանք իրակորձել, բայց քարիք սերունդներ հույսով ենք, որ այնպես մա պետք է դասերագվին, որ կարողանան իրենք իրակորձել այն բոլոր իրավունքները, որ դակավին գիները պետք է ձեռք բերեն։ Շատ լավ, անցնենք, գուզեմ գեդիմը մասինալ անդրադառնալ, մենք դակավին ժամանակ ունենք, որովհետև գուզեի առանցին հայ կնոջ թերակադարության մասին, գիտեմ, որ դուք կփապակիք անպայման անդրադառնալ հայ կնոջ թերակադարության մասին, այսօր մենք եթե պիտի մեր մասին խոսենք, լիբանանահայ քաղաքի մասին պիտի խոսենք, այո, գինը ամենտեղ է, գինը նաև դաստիարակ լալու գողքին նաև ունի մեծ թերակադարություն սերունդներու գերդումի մեջ, այսօր եթե այս դոնը պիտի առնեք իբրև հիմնագետ եւ անցնիք ներգայացնելու ասելու համար, որ այսօրվան հայ գինը նաեւ պարտավորություններ ունի, այսօրվան հայ գնոջ գրգարձեք, որ թերագադարությունը, որովհետեւ ժամանակները փոխվեցան, դժվարացավ, կարծեք դժվարացավ, մարդահրավերները փոխվեցան, եթե պիտի անդրադառնանք պատմական հայ գնոջ թերագադարության մասին, գիտեք, մեր թագավորությունների օրերուն մեր թագուհիներ եւ իշխանները մեծ դեր ունեցած են անգեյետ չարթի օրերուն, շատ լավ գիտենք եւ պատմությունները գվեգային, որքան կարեւոր եւ հիմնական թերագադարություն ունեցած է հայինը բահելու հայ ընտանիքը, բահելու հայ զավակը, գերդելու նոր սերունդները, մեծ թերագադարություն ունեցած է բահելու հայ թադը հայաբահբանման պայքարի եւ արշավի եւ աշխատանքի մեջ հիմնական թերակատարություն ունեցած է պատերազմի օրերուն, գիտենք ինչպես հայ գինը դարբեր քաղաքներում մեջ անշուշտ ներգայություն ունեցած է ոչ միայն նեցուկ լալու այր մարդու պատերազմի օրերուն, այլ նաեւ մասնագից դառնալու պատերազմի օրերուն, հավասար մասնակցություն բերելու եւ ավելի, այսինքն թե պատերազմի օրերուն գերնամսել ֆիզիկական մասնակցություն եւ նաեւ հոգեգան եւ ընտանեկան այդ ներդրումը եւ նեցուկը որ ունեցած է, այսօր հայ գինը գտնվի բատնեշի վրա բոլոր մարզերում մեջ, ինչպես որ գսենք
Եթե պիտի արժևորենք, ասենք, բավարարը իր էներգիաչական տիվը, վստահ որ պիտի ասենք, բավարար չէ, որովհետև ինչպես կտեսնենք, դա գավին գարձրադիբեր գա, որ պետք է քանթվին մեր համայնքային և հավաքական մշակութային մոդեցումներ, ընկալություններ, ինչ կվերապերի գնգա թերագադարության մասին, աշխատանքը բավական դագավին երկար աշխատանք պետք է, բայց հայգինը, գիտեք, հայգինի ուժեղացումը ես կհավատամ, որ հայ տադի ուժեղացումի համապատասխան եւ հավասար է, որովհետեւ այսօր եթե մենք ունենք իբրև հայ ազգ, հայ տադի, հայաբահբանման աշխատանքի մեջ կարևոր աշխատանք դանելիք, այսօր կհավատամ, որ հայ գնոջ ուժեղացումը կնպաստե հայ տադի աշխատանքի ուժեղացման, որովհետև իր ներգայությունը եւ իր աշխատանքը դարբեր մասնակիտական մարզերեն ներս մեծ ներդրում, տրական ներդրում կբերե այս աշխատանքին։ Գնոջ եւ այլ մարդու թերերու բաժանումի մեջ ասելիք ունիք, այսինքն գհավադակ թերերու բաժանումին։ Նայեցեք, ես գհավադամ թերերու ամբողջացումին, այսինքն ես գհավադամ գարելի չէ ովևէ մեկ հավաքական, այսինքն teamwork, հավաքական աշխատանքը, որքան էլ փոքր կամ մեծ լինի այդ հավաքական աշխատանքը, երկու հոգի է, երեք հոգի է կամ ավելի, եթե ամբողջացնեն իրար, թերերու բաժանումը լավ է, բայց եթե չեն ամբողջացնել իրար, անպայման օրեն դեղմը դժվարություններով առջև լի գտնվին։ Գիտեք, ես կհավատամ եւ անձնական փորձառությանը հիմնվելով գսեմ, գարելի չէ այսօր գինմը թե այր մարդմը անհատական առանցին իրակորձե ամեն բան առանց նեցուկի։ Այո, հասկանալի է, այսինքն մեկը մյուսը ամբողջացնի։ Մեկը մյուսը ամբողջացնի։ Ամբողջացնի, շատ լավ։ Մալալա Յուսուֆզային ծանոթ եք, չէ՞։ Մալալան վստահ ծանոթ եք, հիմա որ դպրոց ունի, աղջիկներու հատուկ դպրոց մը բացավ եւ մանուկ որոնք չենք դեր Մալալան զարդվեցավ Թալեբանի գողմե, որովհետեւ դպրոց կերտար։ Մալալային հանցանքը դպրոց կերտար եւ չեմս էր 1700 թվականներուն, 2000 թվականներուն մասին գխոսինք, Մալալան միացյալ նահանգներ հաստատվեցավ, յետքը հիմա դպրոց ծավ իր անունով Նոբելյան խաղաղության Նոբելյան մրցանակը ստացավ Մալալա Յուսուֆզայը։ Շատ կսիրեմ իր հարցազրույցները դիտեր։ Հարցազրույցները մեկու մեջ դեղ մգանտրատանա գսեր, որ եթե գինը գուզեք դերա, այսինքն գնոջ իրավունքներու մասին եթե որ գխոսիք, գնոջ զենքը գսե ուսումն է։ Ուսումը։ Գինը եթե որ զարկացնես, այդ քաղաքը ուր որ գաբրիստուն, դու զարկացած ծերունդ կունենաս։ Այսինքն ոչ թե որ դղամարդը բեք չէ ուսանի, ադոր մասին չէ խոսքը, որովհետև իր բարականերու մասին գխոսի, չէ՞, իր շրջաբար, որովհետև չուներ ինքը, ադիկա մենք այդ հարցը չունենք։ Մեր աղջիկները, մեր դղակը դպրոց կերտան, հավասար համասարան կերտան եւ այլն, բայց մտածել գուտա որ դեղմը եթե իսկապես դու գինը չզարկացնես, որովհետև հիմակվա աշխարի մեջ դպրոցը բավարար չէ, դին բարդիկ չեք կարծեք, դուք ալ մամա եք, դպրոցը կգարձեք, որ ամբողջական այդ գիտելիքները գուտա, նաև թասիարակություն պետք է, նա պատրաստություն պետք է։ Անոր համար է, որ գխոսինք թասիարակության մասին, այսօր երբ որ խոսենք թասիարակության մասին, միայն թասիարակություն դունեն ներս չէ, ոչ այլ միայն դպրոցը ներս է, միություն գազմակերպություն, ամբողջական աշխատանք է, հավաքական աշխատանք է, այս մեկն է, որ ասել գուզենք, միություններ, գազմագերբություններ, տարբեր մարզերում մեջ, մշակութային, ընկերային, մարմնագրթության, բոլոր մարզերում, քաղաքացիական, իրենց իրավունքները, թերագադարությունները, պատասխանատվությունները, այս բոլորը ամբողջացնեն իրար անշուշտ, բայց Տագավին բավարար է, ոչ բավարար չէ։ Բավարար չէ։ Դասյարակության մասին երբ որ գխոսիք, նաև գինը չեք կարծե որ ինքը պիտի քիտնա իր իրավունքը։ Որովհետև մենք ասոր երբ որ երեխան գմեցնենք պատանեկան դարիքին, գինը չէ որ պետք է քիտնա։ Այր դղանալ պետք է քիտնա, որ այր դղանալ պետք է քիտնա, որ յուրաքանչյուր անհատ։ Եկեք այլևս գիտեք գին եւ այր մարդու մասին գխոսենք։ Բայց ինչու պետք է ասենք գին եւ այր մարդ։ Յուրաքանչյուր անհատ այսօր ունի հավասար եւ համապատասխան եւ իրավունքներ եւ թերագադարություններ եւ պատասխանատվություններ։ Երբ կխոսենք այսօր իրավունքներու մասին, երբ կխոսենք այսօր ուրեմն թիմաց ունենք պատասխանատվություն, երբ կխոսենք պատասխանատվություն, այսինքն թերագադարություն, թերագադարությանը զուգահեռ գուկա պատասխանատվությունը, յուրաքանչյուր անհատ ունի եւ մենք անհատն է որ պիտի զարգացնենք, անհատը անշուշտ, այսինքն գինը, գիննալ լավ դղամարդնալ լա, երբ որ պիտի զարգացնես, կխոսենք նաեւ այնպիսի զարգացումի մասին, որ ինք պիտի քիտնա, որ ինք նվազ չէ, ինք տարբեր չէ,
ինք ինչպես որ է եւ ինք բավարար է, ինք որքան որ ինք ունի, որովհետեւ նաեւ ընկերային նորմերը, ընկերային այդ օրինակները շուրջը, որովհետեւ գինը պետք է նիհարը լա, գինը պետք է մազերը երկար լա, գինը պետք է հակվածքը պետք է, ամենաթեւս անկան նորմերը գփոխվին, որի այսօր որ այլևս կենտատրեմ փոխվեցան, բայց մեր այսինքն նեղ միջավայրի մեջ դիպանանի մասին երբ որ կան դադարնանք, դա գավին գտնենք բարդականությամբ, եթե զավակ բերե պետք է նիհար մնա, պետք չէ քերնա, պետք է թե դունին հոգտանի դեր ամուսինին հոգտանի, այս մեկը իր միջավայրեն գուկա, միջավայրեն գուկա, ադի գսեմ հոսե հարցերնիս, դիգին վարդի հոսե, որ տասյարագենք զարկացնենք գինը այնքան, որ տասյարագենք հասկնա, որ ինքը տասյարագենք գինը, որ աղջիկը եւ դղան դբրոցները փոքր դարիքեն հունգեգը սկսի տասյարագությունը, գշարունակվի այդ տասյարագությունը մեր միություններում մեջ, ինչպես ասինք գազմագերբություններու միություններու դբրոց համալսարան դուն կամ փոխճացնեն եւ եկեղեցի, խնդրեմ շմորնանք համայնքային եւ եկեղեցի, որովհետեւ այս երրորդությունը, որ մենք միշտ կսենք ունենք, գիտեք, եկեղեցի, դբրոց եւ ակումբ, տասյարագության մասին երբ մենք միշտ կխոսենք, հոն են տասյարագությունները։ Այո, վերջին հարցումս կվերաբերի, երբ որ գիտեք, ասիկան միջավայրի մեջ երբ որ կխոսենք տասյարագության մասին, անդրադարձանք, ես կհավատամ, որ մենք ընելիք շատ ունինք, իգին վարդի, իբրև բոլորս ընելիք ունինք, այսինքն դղամարդնալ ունի ընելիք, կինալ ունի ընելիք, շատ բան ունինք մեր քաղուտի պահպանման համար, որովհետև այո, սերունդներու գերդումի մեջ պատմությունը փաստած է, որ գինը ինչպիսի, հայ գինը ինչպիսի տերակատարություն ունեցած է եւ գշարունակ է ունենալ։ Այսօր եթե դիտանք հայ գնոջ իր ուսերուն տրված բարդականություններուն վրա, եթե գկարձեք, որ դարվեդարի բարդականություն մնալ, գավելնա, թե իր զավակներու տասյարագության մեջ, նաև ընտանիքի պահպանման մեջ եւ գործը, որովհետեւ այսօր աշխատող գին է, մենք թե ասկեդասը դարերած լավ գիշեմ, աշխատող գին բարը կգործած ենք, հիմա չեմ սիրել ասիկա, քո ինչ կնշանակ է աշխատող գին, սովորական գինը նալ բիդ աշխատի, դղամարդ նալ բիդ աշխատի, եգեք աս բարերը կամաց կամաց հանենք այլևս, գարձադիբերեն անտին եւ ուժտանք իրեն, ուժտանք, այսօր ինչպես կգնանք ուժտալ, այսօր հավատա, այսօր պետք է վստահությունը զարգացնենք, այսօր պետք է սկսուշը լալ, հայ գնգամասին գուզեմ խոսել, ընդհանրապես գիներու, բայց նամանավանդ հայ գնգամասին սկսուշը լալ, գիտեք համաշխարհանացումի եւ գլոբալայզեյշնի հետևանքները բոլորս կապրինք, բոլոր քաղուտներ եւ բոլոր համայնքներ, այսօր արշավ կա հստակորեն, այն արշավը, որ գսե մարդը վերածել TV, այն արշավը, որ գսե մարդ պետք է սպաղի այնպիսի թեթև եւ երկրորդական հարցերով, այն արշավը, որ գսե արժեքներու համագարկերը ամբողջությամբ փոխվիլ, ուրեմն հայ գինը այսօր ունի գրկնագի պատասխանատվություն, այսօր այն օրն է, ինչպես ասի, վերանորոգել այդ հանձնարությունը, ասելու համար բահել հայ գնգա հզորացման եւ ուժեղացման բոլոր այդ օրագարկները, որոնք չեմ ուզեր ասել, բոլոր այդ իրավունքները, այդ բոլոր գեդերը, որ խոսանք դարբեր մարզերը վերջ, որ ամենակարևորը որոշում գայեցնելու եւ ղեկավար թիրքի վրա գտնվելու օրագարկն է, բայց եւ այնպես հավասար կարևորություն ունի, հավասարալը գշրեր եւ առաջնահերթությունները ճշտե այս արշավներում մեջ, որ գլան ուր է հայ ընտանիքի, հայ զավակի, հայ բահբանման, հայ տադի աշխատանքի մեջ, հայ գնգա թերակատարությունը։ Շատ լավ, ձեր մաղթանքները վիլիպակենք, դասի եղավ, բավական խոսեցանք, զրուցեցինք երկար, այո, հաջելի էր, իսկապես հաջելի էր, ձեր մաղթանքները այս հատուկ օրվան առիթով։ Գիտեք, կուզեմ մասնավորապես գիներու եւ մեր պարտներներուն գսենք, գողագիցներուն, նախ կուզեմ համբերություն ասել, որովհետեւ գիտեք, բնավ երբեք պայմանները թյուրին չեն, ոչ գիներու, ոչ այլ մարդերու համար, այս մանավանդ հիմակվա, այս օրերում մանավանդ կուզեմ ասել, որ բնավ երբեք չհուսահատինք եւ չհուսալեքվինք, դագավին խոսեցանք շատ, շատ աշխատանք կա անելիք, բայց այս աշխատանքը մենք չենք սկսած, մեզ մեր առաջ, դարիներ առաջ այս աշխատանքը սկսան, մենք պիտի շարունակենք եւ մեզ մեր վերջ կարեւոր է մեր պարտականությունը հույն է, որ մենք պատրաստենք այնպիսի սերունդներ, որոնք ասնին աշխատանքը գրնան մեզ մեր յետք շարունակել, պիտի շնորհավորեմ բոլոր գիներու դոնա, յուրաքանչյուրին մաղթելով, որ գիտեք, այսպես այդ
երբեմն մեր ուսերուն վրա իբերգիներ շատ guilt feeling-ներ գգրենք։ Խղճի խայտի մասին խոսքը։ Այսօր այն օրն է ասելու համար, որ գինը բավարար է։ Ինչպես որ է բավարար։ Ինչպես որ է բավարար։ Որ կային որ այսօր ինք գրնա անել, ինչպես որ դղամարդ կամ ովև է մեկ մարդ այսօր բավարար է իր ըրածը, որ կային որ ուժերը գարդոնեն իրեն որ անե։ Ուրեմն եղեք ուրախ, եղեք խաղաղ, ընդունեցեք ինչ որ կային որ գրծակ այսօր իրագործել, անշուշտ միշտ քիտնալով, որ դակավին շատ իրագործելի կունիք ապակային։ Շատ լավ։ Այս ծաղկեպունչը ցեզի, Դոնի Սերդոնը շնորհավոր եւ հաճույք շնորհակալություն Anthony Flowers and Balloons հաստատության, որ մեր այսօր վան հյուրին դրամատրես այս քերեցիկ ծաղկեպունչը, ինձյալ գաղաչղը գաձեր Հակոբը, հաճույք շնորհակալություն իսկապես Flowers Anthony հաստատության, որ բանացայինի գողքին միշտ գործակցի։ Ես Ալիմ Գարկիս պիտի շնորհավորեմ այսօր մեր Դոնը, մենք զորավոր ենք, մենք գեղեցիկ ենք, մենք կարող ենք այնպես, ինչպես որ ենք, եւ իսկապես թող Դոնը արիթմը լա վերանորոգվելու, մեր ուժերը հավաքելու, որովհետեւ պայքարը պիտի շարունակվի, ամեն մագարտակներու վրա պայքարը պիտի շարունակվի, Վարդան։ Դոներից շնորհավոր։ Շնորհակալություն։ Այսօր ծերորն է, կարևոր է, որ ժպիտով լեցուն օր մանցնեք, պայծառ օր մանցնեք։ Դարին 365 օր չնայած ծերորն է, բայց այսօր հադուկ ծերորն է։ Շնորհավոր եմ լա եւ դարձեմ Փարի շապատավերջ դիսեմ։ Փարի շապատավերջ, այո, չմոռնանք այս շապատավերջին նաև Սրբոց Կարաստից մանկանցի Դոնն է։ Մենք վաղը սիրելիներ, ժամը 12:30-ին, Սրբոց Կարաստից մանկանցի գեղեցի պիտի ելանք, եւ հոնգե լայվ ես եւ ցանի հաղորդավարքի որքը պիտի ելանք, հոնգե ուղագի Facebook-ի մեր վանացանի թիմադետրի էջով բզիկ հայդակիրը պիտի ներկայացնենք խորհրդի մասին խոսելու, բոլոր մանուկ անունը գրողներուն, մանո մանուկ անունը գրողներուն անվանագոչությունն ալ գշնուավորենք այս արիտով։ Դիգին Վարդի, շատ շնորհակալ ենք, որ ընդհարապ միշտ չեք, օրմը չեք մերժած մեր հրավերը, իսկապես շնորհակալ ենք, որ ձեր ժամանակ են մեզի դրամատրեցիք, աստված ձեզի ալ ուժգարողություն դա ձեր գործերը կատարելու և հաջողություն ձեզի։ Ես շնորհակալ եմ, ուրախ եմ հոսք գտնվելու, հաջողություն կմաղթեմ վանացայինի անձնագազմին եւ շատ շնորհակալ եմ այս ազնիվ վերաբերմունքի համար Անտոնի Ֆլավերսին։ Արժանի եք ավելին, ավելին արժանի եք։ Հակոբ, շնորհակալություն, քեվո շնորհակալություն, Վարդան, մենք կսենք։ Ձեզ ուշ։